սիրելի հանդիսատես, սիրելի հյուրեր, շանթի եթերում վիտամինակումն է, ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ ուրախ ենք, այդպես էլ պետք է լինի, որտեղ առաջվում արձակուրդներն են, այսինքն ավելի շուտ արդեն սկսել են արձակուրդները, ինձ թվում է այստեղ նաև ունենք արտասահմանից եկած հայեր, ունենք, այո, yes, of course, շատ ուրախ ենք, որ դուք Հայաստանում եք, այսօր ձեզ շատ անմոռանալի եւ հաճելի երեկո ենք նվիրելու, որտեղ ունենք հաճելի եւ անմոռանալի հյուրեր, մինչև հյուրերին ներկայացնելը ներկայացնեմ Արմանին, դիմավորեք, Արման! Բարի երեկո, բարև ձեզ! Բարի երեկո, Արման! Ես միանգամից ներկայացնեմ անապաղ մեր շատ սիրված, հարգված հյուրերին։ Սպորտաձևով ներկայացնելում շատ ես լսել այդ սպորտաձևի մասին, ռուսերեն է շատ հայտնի, բայի բիսպրավիլ կոչվում է։ Այրեն մարտեր առանց կանոնների, ծափարեք տղաներին, ես ներկայացնեմ նրանց Հայկ Ղուկասյան, ֆեդերացիայի նախագահ, բարի երեկո, Արմեն Նիկողոսյան, փոխնախագահ, Արմեն Նիկողոսյան, փոխնախագահ, Դավիթ Խաչատրյան, Պրոֆ FC վարկածով աշխարհի չեմպիոն, Pro FC վարկածով աշխարհի չեմպիոն։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Հայկ, ինչպես եք։ Առաջվապես ուժեղ։ Առաջվապես ուժեղ։ Իսկ լավ եք։ Առաջվապես ուժեղ։ Առաջվապես ուժեղ։ Ուժեղ ենք, լավ ենք։ Դուք նախագան եք ֆեդերացիայի։ Այո։ Կանոնավոր եք ընտրվել օրենքներով ամեն ձև։ Ոչ։ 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 Արդար անց է փաստորեն։ Այո, այո, այո։ Հայկ ջան, միշտ ասենք դիտել ենք կամ լսել ենք, որ սա մարտատեսակ է, որը չունի կանոններ եւ այլն եւ այլն։ Իրոք չունի կանոններ, թե ո՞նց է, ո՞նց է։ Դա ժամանակին էր, որ չուներ կանոններ, իսկ այսօր կա կանոններ, կա մրցավար, կա ժամանակ, կա կանոններ։ Արգելվող շատ կանոններ կան, որոնք մարզիկի կյանքին վտանգ են հասցնում, դրա համար այսօր դուրս են բերել արգելվող հնարքները, որպեսզի մարզիկի առողջությանը վտանգ չհասցվի, եւ մի մարզիկ ունենա հնարավորություն 10-ից 20-ից ավելին մենամարտեր անցկացնի եւ ձեռք բերի մեծ երկրպագուների բանակ։ Շատ լավ, իսկ գիտեմ, որ յուրահատկությունը այս սպորտի այն է, որ տարբեր սպորտաձևեր ներկայացնող։ Այո, բոլոր սպորտաձևերը միասին համակցված մի մարզաձև է, հիմա ընդհանուր մենամարտեր են կոչվում, չի թույլատրվում նույնիսկ մի քանի պետություններում ասել մարտեր առանց կանոնների, քանի որ բոլորը գիտեն, թե դա կանոններ գոյություն չունեն, խուսափում են մասնակցել այդ մրցաշարերին, եթե անվանումը լսում են։ Դրա համար հիմա տարբեր սպորտաձևերը միացնում են այդ, օրինակ լինում է, որ մի անկյունում կարատեիստ է լինում, մյուս անկյունում լողորդ։ Ես դա կարող եմ ասել, որ ժամանակին էր այդպես, որ մի անկյունում, ասենք, ըմբիշեր կամ մի անկյունում բրոնզկամարտիկ էր, բայց այսօր եւ ըմբիշը լավ բրոնզկամարտում է, բրոնզկամարտիկն է լավ ըմշամարտում։ Լավ լողորդ է։ Այո։ Շախմատիստները կարան գան իրար հետ, այսպես մրցան։ Ոչ, շախմատիստները չեն կարող գալ։ Այդպես հիմա կանոնները, որ դուս է եկել, այդ կանոններով արդեն։ Չէ, շախմատիստը շախմատիստի հետ։ Որ ներմայնանան կգան, քիչ են գա։ Այդպես ուժեղ շախմատիստ կգա։ Ձիերով գան իրար հետ։ Հա, կարան գան իրոք, քարերով խփեն դիմացնի գլխին։ Սկզբից սևով, հետո սպիտակներով։ Մեկ աս մի օքե։ Կարան։ Մենք ունենք չեմպիոն այստեղ դալիճում նստած, բարձր ծափար եք, խնդրում եմ։ Դավիթ Խաչատրյան։ Դավիթ ջան, ո՞րն է քո սպորտաձևը։ Ջուջիցու։ Ջուջիցու։ Ում ես վերջում ծեցել, ի՞նչ սպորտաձև։ Ում ես ջուջիցու։ Ում ես ջուջիցու։ Ջուդոիստ։ Ջուդոիստ։ Ում։ Ջուդոիստ։ Ջուդոիստին շատ է տարբերվում ջուջիցուն եւ ջուդոն։ Այո։ Դեպի օկուտ, յոկուտ ջուջիցոին, դարձա։ Յոկուտից։ Իս ջուջիցոից մեզ կպատմես։ Այս բառը ամեն անգամ ասելուց յուրահատուկ էներգիա գալիս։ Ջիուջիցու մարզաձևից է ծնում դառել հենց ջյուդո մարզաձևը։ Ջիուջիցու մարզաձևում կան հարվածներ, ջյուդո մարզաձևում ոչ։ Ջիուջիցու մարզաձևը սիրողական մարզաձև է, իսկ ջյուդո մարզաձևը օլիմպիական մարզաձև է, այսպես ասեմ։ Ոչ օլիմպիական է ջիուջիցու, ջյուդոն։ Ջիուջիցում կա հարվածներ։ Ջիուջիցու մարզաձևից, ջիուջիցու մարզաձևից դուրս են եկել մի շարք մարզաձևեր։ Դրանցից մեկը կոչվում է գրեփլինգ, այսինքն բռնվածք, մյուսը կոչվում է ջյուդո մարզաձև, հիմնականում ամշամարտային բոլոր մարզաձևերը ծնունդ են ունեցել ջյուջիցու մարզաձևից։ Չէ, որ ասում եք ջյուջիցոից է ստեղծվել ջյուդոն, ջյուջիցոյում խփել կա ջյուդոյում չէ, իսկ այդ ոնց որ ստեղծել են այդ մարզաձևը ջյուջիցոյիստերը, որ խփեն իրան չխփեն։ Այո։
զբաղվեն։ Ես ստեղծենք մի հոգի, որ ասենք էսա, դու չես խփում, մենք խփում ենք։ Չէ, ու կանգնում են։ Չէ, ու կանգնում են։ Հիմա ես հասկացա, դու դիմացինդ քան որ իրավունք ունի խփի, իրան տենց են սորացել ջուդո։ Դու ինչքան ուզես ծեծել ես իրան։ Այո։ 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 Ուրախ կար, այո։ Բրավո։ Սա մարտեր առանց կանոնների ինձում է նորմալ է, ոչ մեկ ոչ մի խախտում չի արել։ Մենք ձեզ ասում ենք շնորհակալություն, խնդրում եմ, որպեսզի գոտիները ցուցադրեք, մարտիկ տեսնեն։ Ծափարում ենք բարձր մեր չեմպիոնին եւ ֆեդերացիային։ Բրավո։ Հպարտենք ձեզ համար, որովհետեւ երբ որ դուք առանց կանոնների սպորտաձև ընտրելու համար շատ ճիշտ երկրում եք ապրում, էլի շատ բնականոն դա մեզ մոտ կարող է ստացվել, հեշտ ստացվում, հեշտ, այո, հեշտ, բայց չենք տերագնահատում, մեկ է ծափարում ենք։ Բրավո, շնորհակալություն մեր հյուրերին, ասում ենք առաջ, շատ հետաքրքիր հյուր ունենք այսօր մեզ մոտ, Չիտայի հայ համայնքի նախագահն է, բարի երեկո Վլադիմիր Մարկոսյան։ Շատ երկար սպասված հյուր։ Շատ երկար սպասված։ Այ, պարոն Մարկոսյան, երբ որ մենք իմացանք, որ Չիտայի հայ համայնքի նախագահն է այստեղ, դե այդքան Չիտայի հայ ասում են։ Չիտայի հայ։ Չիտայի հայ։ Այո, ասում են։ Չիտայի հայ, չէ՞։ Չիտայի հայերի գործունեության հետ այդքան ծանոթ չենք, ասենք։ Ասում են, բայց ճիշտ է տենց ասելը։ Իհարկե ճիշտ։ Չիտայի հայ։ Ահա, Չիտայի հայ։ Ահա։ Շատ ուզեցանք ձեզ հրավիրենք, որպեսզի մի քիչ ծանոթանանք ինչով են զբաղվում հայերը Չիտայում։ Տարբեր տեղեր լսել ենք, օրինակ, հայերը այստեղ զբաղվում են ասֆալտի գործով, այնտեղ Սոմալիում գիտենք ինչ են անում, Նիգերիայում գիտենք, Չիտայում չգիտենք։ Ինչով են զբաղվում ամենաշատը հայերը Չիտայում։ Դե հայը ամենտեղ նույն բանով է զբաղվում։ Նույն ասֆալտն էլ կա, շինարարությունն էլ կա, առևտուրն էլ էտ է։ Հայը Աֆրիկայում էլ է հայ։ Ներածուն հայը Աֆրիկայում էլ է հայ։ Հայը Աֆրիկայում էլ է հայ, չէ՞։ Բայց այն փոսով ասֆալտներ, նա մեր հայկական տենց։ Հա, լավ, հավեսով փոսեր կա։ Ահա, դա կարևոր է։ Լավ, շատ հայ կա Չիտայում։ Նո, համեմատաբար։ Համեմատաբար 5000 հոգի ունենք։ 5000 հոգի։ Այո։ Իսկ կոնկրետ հենց համայնքի նախագահ որպես հայ համայնքի նախագահ, ի՞նչ է կազմակերպում համայնքը, ինչով են զբաղվում հայերը, գալիս են համայնք, ի՞նչ են անում։ Դե մենք ունենք Կիրակնորիա դպրոց, ունենք Պարիխում։ Այսինքն ամբողջ շաբաթ դպրոց չեն գնում երեխեքը, Կիրակի գալիս են դպրոց։ Այո։ Այո, աշխատում են։ Ամբողջ շաբաթը ասֆալտ են փռում, Կիրակի օրնը։ Կիրակի մաքուր սիրուն կոկի գալիս են երեխեքը դպրոց։ Դա գալիս է սովորում են ասֆալտ ոնց փռեն։ Մենք քիչ ենք, բայց մենք ասֆալտ անող են ասում, արդեն։ Ամեն ինչը գալիս է հանգումը ասֆալտին, ինչպես։ Դուք ինչով եք զբաղվում։ Ես իրաց ղեկավարում եմ։ Դուք իրաց ղեկավարում եք։ Ըստ ո՞ւմ որ դուրս գանք, դիմացը կատոկա կանգնացնում, հա՞։ Բայց գոլդ համարները։ Հա, որ հասկանում ենք, այ ասոթի։ Բրաբուս։ Լավ, շատ գրավեց ինձ Չիտան, իրոք։ Ես ճիշտ ասած, ես մի երկու բառ եմ ուզում ավելացնեմ։ Հիմա արդեն մի քիչ լուրջ երևի։ Բացի ասֆալտ փռելուց, մենք նաև ուզում ենք եկեղեցի կառուցենք, այս տարի սկսելու ենք։ Ահա։ Ես այդ նպատակով էլ եկել եմ այստեղ, որպեսզի վիապարը օրտնի մեր այդ նախագիծը եկեղեցու։ Մենք իր ոնց որ համաձայնությունը ստացանք։ Հիմա վաղը մենք առաջին հայկական եկեղեցին է լինելու Չիտայում։ Այո։ Մենք ցանկանում ենք, որ այդ եկեղեցին շատ շուտ կառուցվի։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Ամենակարևոր գործը որ ես պայմանում եք, իրոք շատ կար համապատասխան։ Այո։ Գարիկ ջան, մենք ձեզ նվերով ենք եկել այստեղ։ Ուզում ենք, այո, ուզում ենք այս զեռնոցները հանձնենք ձեզ։ Շնորհակալություն։ Այո, որ կռվել սովորեք մեր մոտ գաք, էլի։ Քո սիրած ջուջուցի ձեռնոցները։ Բայց ես որ ձեռնոցներ լինեմ, դուք էլ եք ձեռնոցներ լինելու, թե դուք դատար ձեռներով ես փափուկս ես տպ-տպ։ Ոնց կցանկանաք։ Ես ջուջուցա եմ պարապելու, բայց։ Ես էլ ջյուդո։ Շնորհակալություն ձեզ նվերների համար։ Եկեք, շնորհակալություն։ Սա մեր ձեռնոցները։ Քեզ բան չեմ բերել։ Քեզ բան չեմ բերել։ Ես մրսկան չեմ։ Լավ, ծափարում ենք մեր հյուրերին, ասում ենք առաջ։
Այո։ Մենք էլի ունենք հետաքրքիր հյուրեր, որ ուզում եմ ձեզ ներկայացնել։ La Prima Image լաբորատորիայի նախագահ Աննա Սանտո Պադրե, ձեր ծափարությունները։ Image Maker Դուբայից Լյոլյա Թովմասյան, ձեր ծափարությունները։ Եվ Աննա Պիվազյան, հայ Image Maker, Amore Holding-ի տնորեն։ Բարի երեկո ձեզ, սիրելի գեղեցկուիներ, Image Maker-ներ, ինչպե՞ս եք։ Շատ լավ, եթե իրանք շատ ուժեղ են, մենք շատ սիրուն ենք։ Իրանք շատ ուժեղ են, մենք շատ սիրուն ենք։ Նորմալը, ուժեղ սեռի ներկայացուցիչներ եւ գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ։ Հստակ երևում է այստեղ տարբերությունը, նույնիսկ վիզուալ։ Չնայած մեկը մյուսի չի բացառում։ Աննա Սանտո Պադրա, դուք Իտալիայից եք։ Այո։ Անունը ընդեղից եք վերել։ Հա, աննա։ Իսկ ինչ անունով եք գնացել։ Երկար է մի քիչ։ Ո՞նց։ Երկար է մի քիչ առաջ։ Ավելի երկար է։ Այո։ Կարճացրել եք փաստորեն։ Դե։ Սանտա Կլաուսը հետ կապ չունեք, չեմ ուզում հարցնել։ Ունենք։ Սուրբ մասը միասին ենք, համագործակցում ենք։ Համագործ։ Ես գիտեմ, որ դուք շատ անվանի իրոք դիզայներների եւ image maker-ների հետ եք համագործակցել։ Մի քանիսը ինձ հասել են, խնդրում եմ, որ ես սխալ ինֆորմացիա չտամ, դուք ինքներդ ասեք այն մարկանց հետ, ով անունները ում հետ համագործակցել եք։ Արմանի լսում։ Մենք որ ասենք գլուխ գովալ կլինի, էլի ձեր համար, դրա համար դուք ասեք։ Չէ, խանգարի։ Նախ ասեմ, որ համագործակցել ենք բոլոր բրենդերի հետ, բոլոր մոդայի տների հետ։ Աշխատում ենք Gucci-ի հետ, աշխատում ենք Giorgio Armani-ի հետ, ունենք Caper Dior-ի հետ, Chanel-ի հետ ենք աշխատում։ Ուզում եմ նշել բոլոր այս բրենդերի մասին, որ խոսեցի, աշխատում ենք իրենց մոտ աշխատող հայերի հետ, որտեղ շատ ֆունդամենտալ է մեզ հետ, ուզում ենք հայերի կապը պաշտպանենք, հայերի աչքերով էս ամեն ճանենք, իսկ բոլոր բրենդերում կան, նույն Prada-յում։ Այ գիտեք հարց, դուք Ֆիրդուսում եղել եք։ Ժամանակին, երբ որ ապրում էի Հայաստանում, եղել եմ, որտեղ գնում են դե փողի փոխանակման կետ ընդեղ էր այն ժամանակ։ Գիտեք ինչու ներերեցություն, որովհետև այնտեղ էլ է համագործակցությունը շատ լուրջ այդ բրենդերի հետ, որ ասացիք։ Ու նույնիսկ ես տեսել եմ, որ այնքան է համագործակցությունը ուժեղացել եւ խտացել, որ կան, ասենք, վերնաշապիկներ, որոնց վրա Armani Edemit-ից եւ ասենք Dior մեշկին։ Ես Ֆիրդուսից եմ գնել, սա կոժենի կուրտկա է, բայց տեսնում եք։ Մշակում է։ Քանի դեռ շատ են խապել։ Չէ, դեզ չեն խապել, հիմա արդեն ինձ ճանաչում եք, այսինքն կարող եք ինձ որպես էքսպերտի դիմել։ Ես էլ եմ հիմա համագործակցում եմ, ինչ որ կապեր եմ Հայաստանի ընկերների միջոցով սահման, ուզում եմ Ֆիրդուսի մի հատ կետ վերցնենք, որտեղ ինձ թվում է շարժը լավ է։ Կետ չէ, տոչկա։ Հա, տոչկա, ճիշտ է։ Տոշկա, չէ, տոշկա, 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 իրոք կարող եք, եթե դուք հիմա շատ մոտ եք կանգնած Armani-ից, իրանք կուզեն, դուք կարող եք բերել։ Չէ, ինձ թվում է իրանք 4000 դոլարով բերել մայկան եւ 2000 դրամով Ֆիրդուսում դնել։ Իսկ Հայաստանում ոչային փոփոխություններ եղել, հա, մարդկանց մոտ հագուստի առումով։ Լավը դիապազոնին կատի ունեք։ Դեպի որ կողմ։ Դեպի ճաշակային, ոնց է, լավ է, վատ ըստ ձեզ։ Ինձ հետ արկիրա ժամանակի որ պիրիոդի մասին է խոսում։ Վերջի 80 տարվա մեջ։ Ես հիշում եմ, ես կարող եմ ասել, որ երկրորդ համաշխարհից հետո ահագին բան է փոխվել, երբ այն որտեղ շատ փոփոխվել։ Երկրորդ համաշխարհից հետո։ Ես այն ժամանակ ուսանող էի, ակտիվ մասնակցում եմ։ Ես ճիշտ եմ լսում, դուք ասում եք ես այն ժամանակ ուսանող էի, այն ժամանակ։ Ճիշտ եք լսում։ Դուք երևի չգիտեք, Երջանի կանանց տարիքը չի երևում։ Բրավո, ես իրոք ցես նրբանկատ հումորային հումորի զգացողությունն ունեցող մարդկան շատ եմ սիրում։ Ես ձեզ սափարում եմ։ Մեծ փոխադարձ է։ Շնորհակալություն շատ։ Ու շատ եմ կողքիստեմ ձեր նրբանկատ պատասխանին եւ այդ դեմքի արտահայտությանը եւ շատ է դուր զգալի։ Շնորհակալություն։ Ուրախ ենք, որ այստեղ եք Հայաստանում։ Հետևեք մեր հայկական տրենդերին, դա կարող է նույնիսկ ձեզ տենց ոնց որ։ Այո, բարեր գիտեմ։ Իդեպ ասեմ, որ ձեր պրոյեկտի ոճը շատ-շատ դուրս գալիս է։ Ժամանակակից հերոստատեսություն չեմ դիտում։ Armani-ից ցույց տվեք, էլի։ Giorgio-ից ցույց տվեք, Giorgio-ից։ Դե ինքը մի քիչ բարերով ասած մի քիչ ղզիկ տղա է, որ ցույց տակ, բա որ աչքը դնի ձեզնից մեկի վրա։ Չէ, ոչ թե տենց։ Լավ, շնորհակալություն շատ ձեզ, մենք ցանկանում ենք ձեր գործերին հաջողություն, որպեսզի նման անվանի բրենդ դառնա ձեր հենց առանձին բրենդը մի օր, եւ համոզված եմ, որ կլինի։ Անցնենք առաջ մեր մյուս հյուրերի հետ, խոսենք Լյոլյայի հետ, խոսենք Թովմասյան, բարի երեկո Լյոլյա։ Դուք էլ եկել եք Դուբայից։ Այո։ Ճիշտ էր ասում մյուս մեր հյուրը։ Իհարկե։ Այո։
Լոլա ջան, ամառը Դուբայից եկել եք Հայաստան հանգստանաք։ Հա։ Դուբայում ինչով եք զբաղվում։ Նույն բանով, ինչ որ անում եք։ Image maker։ Այո, La Prima Image Laboratory-ն մասնակցող ունի Դուբայում։ Նույն գործունեությունը անում ենք Դուբայում։ Այսինքն դուք օգտվում եք, որպեսզի Դուբայում կանայք ճիշտ կողնաշեն թե ինչ ճակներ չադրայի տակից։ Այո, այո։ Որովհետև արաբները իրանք սովորույթ ունեն, իրանք ամեն օր պետք է շատ գեղեցիկ Երևան տանը, իմիննը տանը։ Տանը։ Այո։ Իրանց ամուսինների համար։ Եվ ի՞նչ, դուք իրանք օգտվում եք գեղեցիկ չստիկներ հագնել։ Ոչ։ Այդպես էլ կարելի է ասել։ Ընտիր ոգնոցներ։ Այդպես էլ կարելի է ասել։ Ոսկյա բիգուդիներ, ոնց է, տանը ինչ են հագնում։ Հաստատ տանը սենց կրունկերով շնիկով չեն լինում, չէ՞, ինչ-որ տնային ինչ-որ վիճակ կա։ Ես լսում։ Չէ, այնտեղ չկա, այնտեղ չկա։ Մարդը գեղեցիկ պլեչիկով մայք ասեն։ Չէ, այնտեղ չկա, այնտեղ ամեն ինչ հակառակն է, ինչ-որ Հայաստանում։ Գեղեցիկ դոշի մազեր։ Ինչ-որ ամբողջ աշխարհում։ Տղամարդու, բայց էլի։ Այո։ Նավտոտ։ Նավտոտ։ Դե Դուբայ։ Այո։ Արաբները, արաբ կանայք, տղացի կանայք, իրենք ինչ մենք հագնում ենք դրսում, խնջույքներին, այդ ամբողջը իրենք հագնում են տանը։ Օ՜, ես բաց եթե ողնա։ Այսինքն առավոտյան երբ որ արթնանում են, արդեն իրենք շպարվում են, հարթարվում են։ Թե շպարված արթնանում են։ Որովհետև այդ ամեն ինչը արվում է նրանց ամուսինների համար եւ ոչ թե դրսի ժողովրդի համար։ Շատ լավ։ Դա է։ Ես չեմ ուզում այս Լոլան հայտարարի, որտեւ մեր կանայք իրենց վարկաբեկված կզգան, որտեւ մենք տանը այ ձեր պատկերացրած մազեր բլեչիկ վիճակներում ենք։ Իսկ Դուբայում շատ լավ նենց գլամուր վիճակներում են։ Իսկ ես այսքան տարի թաքցրել եմ։ Դե տանը ախր հարմար չի, ես ոչ թե տանը հարմար։ Դե ձեզ հարմար չի, որտեվ այդ ձեր վրայով չի, հասկանում, ես հասկանում եմ կանաչ։ Չէ, իրոք, դու պատկերացեք, նստած հաց եք ուտում եւ կինը կտկտալով անցնում է ասել շնով։ Նախ ասեմ, որ տղամարդիկ ուրիշտեղ են հաց ուտում, կանայք ուրիշտեղ են հաց ուտում։ Լավ, հաց չէ, ուզում ես քնես։ Ես հացը թողում ես։ Այո, մենք աշխատում ենք միջև քնելը։ Քնելուց հետո չգիտենք ինչ են անում արդեն։ Քնելուց հետո, բա։ Դամնա, Դուբայում լրիվ ուրիշ կուլտուրա, ես ուզում եմ թաքցնեմ, չեմ ուզում մերոնք իմանալ։ Չէ, ես հասկանում եմ, ես ձեզ լրիվ պատկերացրեք, հասկանում եմ, ես ուզում եի մի քանի ուրիշ հարցեր տալ Դուբայի վերաբերյալ։ Ավելի շատ Դուբայում եք լինում, թե Հայաստանում։ Ավելի շատ Դուբայում։ Ավելի շատ Դուբայում։ Այո։ Երանի ձեզ, ինչպես ասում են, եւ Շնորհակալություն։ Լավ, շնորհակալություն, ծափարում ենք Լոլյան Թոմասյան, ձեր գործերին նույնպես հաջողություն ենք մաղթում եւ ասում ենք մեր երրորդ հյուրին Image Maker Աննա Պիվազյանին, Amore Holding-ի տնօրեն եւս մեկ անգամ։ Ողջունում եմ բոլորին, մեր աշխարհի չեմպիոններին եւ մեր սպորտսմեններին հայտնի։ Նախև առաջ ես Image Maker չեմ, այլ Amore Holding-ի գործադիր տնօրեն եմ։ Պարզապես ողջունում եմ եւ աջակցում եմ La Prima-ին, որը ստեղծել է Հայաստանում ամենաառաջի image կենտրոնը, image laboratory-ն։ Հավատացեք ինձ, մեր թե հայկանայք, թե ջահել աղջիկները դրա կարիքը մի փոքր ունեն, ավելի գրագետ Եվ ավելի ճիշտ ոնց չարություն արած լինենք մենք։ Չէ, ես մի քիչ ավելի լրտի մեջ եմ ներող։ Շատ լավ։ Իսկ մեր հումորը բավարար է, ինչքան որ մենք ասենք։ Բայց ես կուզեի ասել նրա մասին, որ սա Հայաստանում առաջինն է եւ միակը։ Կուզեի իհարկե, որ Հայաստանում ողջունեն, որ դրսից իրանք իրանք գործերը թողել են եւ եկել են Հայաստան եւ նույնպես ինչ որ մի մասնաճյուղ են ուզում զարգացնել Հայաստանի։ Կարելի ասել Հայաստանը գործ չունեն գնացին դուրս։ Կարելի ասել գոտ չեմ կարծում։ Չեմ։ Դրսից գործերը թողել գալ Հայաստանը մի քիչ սխալ է անում։ Հայաստանը գործուն էին թողեցին գնացին դուրս, մի քիչ ավելի ճիշտ է։ Չէ, Գարիկ ջան։ Հաստ ասֆալտի գործով։ Ասֆալտի գործով չեն մերոնք, հետ կգան, հետ կգան։ Ճիշտն ասած, իմաստը միայն դա էլ չէր, որ Image Laboratory-ն գեղեցկացնի եւ այլ ծառայություններ մատուցի։ Նաեւ այն էր իմաստը, որ բոլոր աշխարհի հայերը հայտնի տրեն ուրեմն որ կան, ճանաչեն, իմանան եւ համագործակցեն։ Օրինակ շուտով հույր կգա մեզ Յուլիա Դալակյանը, որը իմ համար մեծ հպարտություն ու պարծանք է։ Իշնորիվ Աննա Սանտոպադրե եւ Լոլայ կկազմակերպի այդ ամեն ինչը եւ կարելի ողջունել, որ այս լաբորատորիայով կմիավորվեն աշխարհի հայտնի տների հայերը, դիզայներները, որակով բարի աշխարհով մեծ հայտնի մարդիկ։ Ես ծափարում եմ ձեզ։ Շնորհակալություն աղջիկներ ջան, ողջունեմ։ Շ
Շնորհակալություն, ձեզ իրոք ողջունում ենք։ Գիտեք ինչ կա, կապ չունի որտեղ եք աշխատում, կարևոր որ երբ որ գալիս եք Հայաստան, ես զգում եմ որ դուք հայ եք եւ այնտեղ էլ անընդհատ ապացուցում եք որ դուք Հայաստանից եք եկել եւ իրենց ինչ որ բաներ եք սովորեցնում։ Շնորհակալություն, ձեզ մենք իրոք ձեզով հպարտանում ենք։ Շատ գեղեցիկ եք եւ շատ ուրախ ենք որ այստեղ եք։